Քաղցած Դավիթի Նուսուրենին այս անգամ հյուրընկալել էր շախմատի Եվրոպայի կանանց չեմպիոն, միջազգային գրոստմայստեր Էլինա Դանիելյանը։ Նվաճումները եւ ձեռբերումները այնքան շատ են, որ չեմ կարող հիշել, բայց ընթացքում խոսենք։ Բացում ենք որոշակի գաղտնիքներ։ Ունեմ ճավարտած մագիստրատուրա հայկական պետական համալսարանի ճավարտած, քանի որ էլի շախմատը ճշտում։ Ճաշացանքն այս անգամ պրոբլեմատիկները։ Ես հույսով եմ դուք վեգան չեք, թե չէ ձեր բախտը հավոր չի վերել շախմատի մասին։ Շատ դժվար լինել ուրիշ ոլորտում եւ շարունակել շախմատ խաղալ։ Շախմատը շատ էգոիստական սպորտ է։ Իսկ կյանքում։ Ընտանիքում ընդհանրապես մի շախմատիստ լուրը բավարարում է։ Լուրը բավարարում է։ Կա ձեր կյանքում այսօր տղամարդ։ Մեր հաղորդումից հետո կլինի։ Քաղցած սպասում են։ Բարեախորժակ։ Բարեախորժակ։ Եվ նորանոր հաղթանակներ։ Դիտեք շաբաթ 20:30-ին կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Ծիրան սուպերմարկետների ցանցը, Лиа группа из Слобода Апранканишов. Мужику нужен настоящий ужин. Мараник ընկերությունը. Реал хатик, хамի գախտնիկ. Мараник.